Concret martican anzam mersisian tarasca voștri pan ce așchatu. Togo. Ari e. Hascatsadze. Շարժման գաղափարը պահը Փաշինյան։ Այո, ժամանակային շարժման գաղափարը պահը։ Մերն է ջան։ Դու մեր Աստվածն ես, ցավը տան։ Չի, դու մեր ունենալով։ Ջորջան, այսօր սկորա, խնդրում եմ, այսօր ծափեր, վանկարկումներ պետք չի։ 40 օրը իրանք կամ դնել։ Չէ, ես ասեմ, իրականում այցի նպատակը Սյունիքի և Սյունեցիները շփվելն է։ Եվ ուզում եմ շնորհակալություն ասեմ Սիսանին, այսպիսի ըմբռնման, այսպիսի ընդունելության համար։ Բարձր։ Էսա բարձացրի։ Եվ գիտեք, ամենակարևոր բանը, որ այսօր ուզում եմ ասել, հետևյալն է։ Ես եկել եմ նաև պարզաբանումներ տալու, թե Սյունիքի սահմաններով, սահմանների երկայնքով ինչ է տեղի ունենում։ Ժողովուրդ, տեսեք, այսօր իհարկե շատ պիտի վերլուծենք այն, ինչ որ տեղի ա ունեցել, շատ պիտի վերլուծենք։ Բայց առաջինը, մինչև խոսակցությունը սկսելը, բոմբովանդակային,
Ես առաջարկում եմ, որ մենք նախ 1 րոպե լրությամբ հարգենք մեր զոհերի հիշատակը եւ պայմանավորվենք, որ այս պայծ սկսած որևէ ծափեր, վանկարկումներ, այդ կարգի որևէ բան տեղի չի ունենալու, բայց նաեւ կա կարևոր ասելիք եւ խոսակցություն, որը ես ուզում եմ, որ դուք անպայման լսեք։ Այժմ 1 րոպե լրություն։ Նա կազմ։ Ելեն վերևից մտա 10 ծառ, ծառ դու մեծ կան հավաքում։